Լսեք, ժողովուրդ ջան, Քարաքերի բնակիչներին եմ դիմում, էլի։ Ձեր դուրը գալիս, ասենք, որ գիշերները չեք ասում, իջնենք օդափոխվենք, մի քիչ փողոցում ման գանք։ Ձեր համար հաճելի է էս ծուխը շնչելը։ Ես չեմ հասկանում, այս Քարաքերի միրպետը, Քարաքերի թաղապետը, դուք երբևէ չեք զանգել, չեք ասել, որ գիշերը ուզում ես ելնես օդափոխվես, մի քիչ ման գաս, գաս տունդ հանգիստ քնես, ու չես կարող։ Ասենք մի քանի տականքի պատճառով ձեր հանգիստը խանգարվի։ Դուք էդ ձև եք մտածել ձեր կյանքում։ Ասենք երեխուն կամ զույգերը, մարդ ու կին, կամ երիտասարդները, որ ելնում են օդափոխվելու, ձեր համար հաճելի է էս կեղտ հոտը շնչելը, ծուխը։ Ես էլ բան չունեմ ասելու, իսկականից դուք հետո քաղաքակիրթ երկրներից եք խոսում, քաղաքակրթությունից, շնորհքից, կուլտուրայից, որը շնորհքներին չեք կարում, երկու հատ չափալախ տաք։ Հայտնաբերեք նատուրի չափալախ եք, ասեք այ դուռակ։ Մենք ելել ենք օդափոխվելու, էս սվինյա արարքդ խես, էս խոզ արարքդ անում, ամեն օր արա, ամեն օր։ Ամեն օր նույն պատմությունն է։ Էլ բան չունեմ ձեզ ասել։